Մեր անհետ գտնվելու վայրը անհայտ մեր զինվորների հարազատների հետ ես հանդիպել եմ 2 շաբաթ առաջ կառավարությունում, այսինքն ինչպես նախկինում մեր հանդիպումները երբեք չեն լուսաբանվում եւ այդ հանդիպման ընթացքում մենք ձեռք ենք բերել կոնկրետ պայմանավորվածություն։ Իրենք ինձ տվել են, ինչպես պայմանավորվել ենք, 5 կոնկրետ հարց, որի շուրջ ես ասել եմ, պայմանավորվել եմ, որ այդ 5 հարցերով ես անձամբ կզբաղվեմ եւ մենք հենց այդ հանդիպման ժամանակ ասել եմ, որ հարցերը երբ որ որորը փոխանցեք, ուղիղ 2 ամիս անց օրացուցային տեղի կունենա մեր մյուս հանդիպումը, որպեսզի ես այս բոլոր հարցերին պատասխանեմ։ ԱԱԾ տնօրենի պաշտոնանկությունը որևէ բան չի փոխել եւ չէր կարող փոխել, որովհետեւ ի վերջո կա ինստիտուտ, ինստիտուցիոնալ կառույց եւ մեր պայմանավորվածությունը որևէ ձևով փոփոխություն չի կրում։ Ես արդեն այդ 5 հարցերի հետ կապված տվել եմ հանձնարարականներ եւ ինչպես պայմանավորվել ենք, կհանդիպենք 2 ամիս անց այդ հարցերի պատասխանը, ինչպես պայմանավորվել ենք, այսինքն էլի եմ ասում, այսօր ամսի 18-ն է։ Մենք մեր հանդիպում տեղի անեցել կառավարության շենքում հունիսի 6-ին, ուղիղ 2 շաբաթ առաջ։ Եվ 2 շաբաթ առաջ ինչ պայմանավորվել ենք, բառացիորեն, ընդ որում այդ հանդիպմանը որևէ պաշտոնյա չի մասնակցել, ես եմ եղել եւ եղել են գտնվելու վայրը անհայտ զինվորների հարազատները, նրանք շատ կոնկրետ հարցեր բարձրացրել են, ես էլ խնդրել եմ իրանց, պայմանավորվել ենք, որ այդ հարցերից ամենասուր 5 հարցը կբարձրացնեն եւ այդ հարցը բարձրացնելուց հետո ես անձամբ կզբաղվեմ այդ հարցերով եւ երբ պայմանավորվել ենք, որ 2 ամիս անց հանդիպումը տեղի կունենա եւ արդեն պատասխանները կքննարկենք, այնպես որ ոչ մի նոր բան այս հարաբերություններում տեղի չի ունեցել։ Արձագանք։